Անավասար պայքարում, քաջն տավ դիրքերում, ու այդ տորվանից դիրքը յովի անուն էր կրում։ Անավասար պայքարում, քաջն տավ դիրքերում, ու այդ տորվանից դիրքը յովի անուն էր կրում։ Երտագնապի ձայնը լսվեցավ մահանի, ծովակցի քաջը գործի դրեց հրետանի, երկու ժամում 180 արգրահագեց, անթիվ թուրքերի լեշերը գետինը փհրեց, հրետան ու արգեն արդեն վերջացել է, իսկ թշնամուն զորք 100 անգամ ավել է, անցավ հետ է չափակվեցին ու տեղ չհասան, լացելով խնդրեց եղբորը, որ նա հանջի, իսկ ով կարով էր լյովից ինչ-որ բան պահանջի, դու օրինակ կդառնասներ սերունդը նելին, դրամանատար ոնց պահեցիր քո դասակին, անձնակազմին տվեց հակսոցներ հրաման, իսկ ինքն էլ գիտակցաբար Անավասար պայքարում, յովը ընկավ դիրքերում,